Բարի լույս, սիրելի հեռուստատի տողներ, դուք սխալ չեք տեսնում, մեր հետ աղավարում փոփոխություններ են եղել, ողջունենք։ Ֆուտբոլային լեզվով ասած փոփոխություններ։ Փոփոխություններ են եղել, լավ փոփոխություններ, սպասվում։ Սպասվում, հա, ես մտածեի փոփոխություններ։ Ներկայացնեմ Արմեն Ինգարեմյան, ով առաջիկա 3 օրերին լինելու է մեր աղավարում որպես հաղորդավար եւ փոխարինելու է պարբերաբար մեր տղաներին։ Արմեն, խնդրում կներկայացնես մեր այսօրվա հյուրերին եւ առիթը, ի՞նչ է պատահել։ Ինչու ենք մենք այսպես կերպարանափոխվել։ Ինչու ենք Փյունիկի մարդաշապիկով շատ պատահական օրենք մենք հայտնվել այսպիսի կարգավիճակում, իսկ Փյունիկը ոչ, աղբարի լույս արգելի հեռուստատեսողներ, ներկայացնեմ մեր հյուրերին՝ Փյունիկ ֆուտբոլային ակումբի գլխավոր մարզիչ Շեղի Շեմելիքյան եւ Երևանի Փյունիկի եւ Հայաստանի ազգային ավականի կիսապաշտպան Հովանես Հարությունյան։ Բարի լույս։ Ո՞ն է առիթը։ Խնդրեմ, ներկայացրու։ Առիթը կարող է մի փոքր սուբյեկտիվ հնչել, բայց ինձ թվում է օբյեկտիվ իրականության հետ որովիցե առնչություն ամեն դեպքում ունի։ Փյունիկը հայկական ակումբային ֆուտբոլում նոր նշաձող է սահմանում եւ մի գուցե անկախ Հայաստանի պատմության ակումբային մակարդակով սա կարևորագույն հանդիպումն է։ Փյունիկը ցույց տվեց, Փյունիկը բոլորիս ապացուցեց, որ իզորու է հայկական ակումբային ֆուտբոլը նոր մակարդակի բարձրացնել եւ եթե մենք բազելին հաղթում ենք նոյեմբերի 3-ին, դուրս են գալիս կոնֆերենցիան Էլիգայի պլեյ-օֆ։ Դե այդ դեպքում միանգամից հարցը մարս չին, ինչպես եկանք հասանք այս կետին, այդ ինչ աշխատանք է կատարվել։ Այդ ո՞նց է պատահել, որ մենք եկանք հասանք այս կետին։ Նախ շնորհավոր այդ կապակցությամբ իհարկե։ Իրոք շատ դժվար ստացվեց մեզ մոտ այս հաջողությունը։ Շատ դժվար մտանք այս պատասխանատվության այս ամեն ինչի տակ ու հիմա շատ կարևոր է դուրս գանք պատվով։ Մենք այո իրենք խաղ ունենք ու այդ խաղին շատ լուրջ ենք պատրաստվում, որովհետև մեզ հավատում են, մենք հավատում ենք։ Կարևորը դուք հավատաք։ Այո, մենք հավատում ենք։ Մեր այս հաջողության պատճառը հենց հավատքն է եղել եւ միասնակամությունը, որ մենք միասին այս ամեն ինչը պայքարեցինք, հասցրինք այն մակարդակի, որտեղ արդեն մեզ բոլորը շատ-շատերը հավատում են։ Հիմա այս ամեն ինչը պետք է չկորցնենք, մենք այդ պատասխանատվությունը զգում ենք։ Պարոն Էլիքյան, երբ վիճականությունից հետո մենք զրուցում էինք, դուք ասացիք, որ ձեր առջև խնդիր եք դնելու թիմի առջև ամեն խաղում կռվել, կռիվ տալ եւ հնարավորինս շատ միավորներ վաստակել։ Մի փոքր համեստ էիք ձեր խոսքերում, հիմա եկել է պա, որ համեստության ժամանակը չէ եւ որ պայից հասկացաք, որ հնարավոր է պլեյ-օֆ փուլ մտնել։ Որ խաղներ բեկում նային, միգուցե որ պահներ, որ դրվագներ բեկում նային ընտրական փուլում կամ խմբային փուլում։ Չկա մի խաղ, մենք ուղղակի հովիկը ներկա գտնվել իմ ամեն խոսակցությանը, որ ամենաառաջին սկորից ես մեր հանդերձարանում հավատացել եմ մեր ուժերին, հավատացել եմ տղեկին, ու ես ճիշտ է միտեղ կա, որովհետև հակառակորդները շատ լուրջ էին, ուժեղ էին, միտեղ կա, որ դու էլ ես կասկածում, արդյոք ստացվի, բայց հետո ինչ-որ ներքին ուժ է գալի, ներքին հավատք է գալի, որ չէ, մենք պետք է, մենք կարող ենք, մենք պիտի անենք, ու այդ հավատքը մեզ տարավ այս պատասխանատվության, որը մենք հիմա զգում ենք, հիմա պիտի աշխատենք, որ ուրախացնենք։ Իսկ ինչպես եք դուք տրամադրված այս առաջիկա խաղին, որը որ փաստորեն այսքան պատասխանատու է եւ խաղը պատմական եւ կարող է պատմական լինել, այո։ Բոլորս մարտական ենք տրամադրված եւ ամեն ինչ անելու ենք, որպեսզի հասնենք այդ ցանկալի արդյունքին եւ պատմություն կերտենք։ Այդ պատասխանատվության մեծ աստիճանը սանդղակը լարվածությունն էլ է իր հետ բերում, թե հակառակ ավելի հանգիստ եք, ավելի կենտրոնացած։ Չէ, ավելի շատ կենտրոնացած ենք ու հանգիստ, քան ոչ մի լարվածություն չկա, նաև պետք է ամեն ինչ ներդնենք այդ մի խաղի մեջ, որպեսզի կարողանանք հասնել արդյունքի։ Հովանես, դու որպես ֆուտբոլիստ կարազնացրեց ինչ-որ դրվակ, Պարոն Էլիքյանը չարազնացրեց կամ ինչ-որ խաղ, որը բեկում նային դարձավ, գլուժի հետ երկու անգամ փրկվեց չէ, լավ, հասավ հաջողության, փրկեց խաղը Փյունիկը, նույնիսկ քո չիրացրած 11 մետրանոցից հետո կարողացա կուժ գտնել եւ քո հարվածի հետո նաեւ դարպասապայի փրկության ու եւս մեկ փոխանցման գոլի շնորհիվ հաղթեղափոխեցիք այդ խաղի հարվածաշար։ Կա ինչ-որ պա, երբ դուք սկսեցիք իրոք հավատալ, որ թե լինի գլուժ, Շերիֆ, Սլովան, Բազել, դուք կարող եք ամեն դեպքում հաղթել։
Ճիշտն ասած, Դուդելանջի խաղից հետո այդ հավատը մտավ մեր մեջ, որ մենք կարող ենք, բայց ամեն խաղի մենք դուրս ենք գալի դաշտ միայն հաղթելու նպատակով, այդպիսի ոգի կա թիմում հաղթելու։ Եվ իմ կարծիքով Դուդելանջի խաղից հետո մենք հասկացանք, որ կարող ենք շարունակել պայքարը եվրոպական ասպարեզներին։ Պարոն Ալիքյան, Եվրոպա լիգայի խմբային փուլ, թե Կոնֆերենցիաների լիգայի պլեյ-օֆ, որն էր ձեր համար, հիմա եթե այդ հայացք եք նետում, որը ձեր համար ավելի նախընտրելի տարբերակ կլիներ։ Չէ, ես որտեղ մենք հիմա գտնվում ենք, ես էս էլ ուզում էի, որովհետև մենք շատ կար ժամանակում ենք հավաքել թիմ ու պատրաստվել ես ամեն ինչին, չի լինի այդ ձև մի անգամից մեկ տարում հավաքվես ու մեծ արդյունքներ, այնտեղ ավելի դժվար կլիներ մեզ պայքարելը, մենք առայժմ դրան պատրաստ չենք, մեզ ժամանակա պետք։ Իսկ այս գրուպայում մենք համարում ենք, որ ունենք լավ հնարավորություն, մեր ուժերից վեր չի, ուղղակի պետք է կրվել, պայքարել ու հասնել հաջողության, բայց իրոք շատ դժվար կլինի մեր համար, բայց մենք կփորձենք։ Իսկ արդեն սահմանել եք ձեզ համար հաջորդ նշաձողը, եթե լինի հաղթանակ։ Եթե լինի հաղթանակ, մենք ուզում ենք լավ հանգստանանք, դեպքում շատ հոգնածենք, շատ մեծ էներգիա ենք։ Ինչպես միշտ ծանրն տաժանակ իր աշխատանքից հետո։ Հետո արդեն կպատրաստվենք ձմեռը և տարածված, եթե ամեն ինչ լավ ստացվի, գարունը նորից կմտնենք կրվի մեջ։ Կարամյան, ֆուտբոլային հարցեր, մասնագիտական, դու ես այս ոլորտում գիտակ։ Լավ, համոզեցիր։ Պարոն Մելիքյան, երբ խոսում ենք հայկական ակումբային ֆուտբոլի մասին, անկախ Հայաստանի պատմության, տարբեր խաղեր են գալիս տարբեր տարիքի մարդկանց հիշողությունների մեջ, դուք որպես նախ Հայաստանի ավականի նախկին խաղացող, որ եղել եք հայկական ֆուտբոլի մեջ, արդյոք կարծում եք, որ սա ամենակարևոր խաղն է ակումբային ֆուտբոլի պատմության, և շատ հաճախ այսպիսի իրավիճակներում այնպես է ստացվել, որ մենք վարվել ենք, ֆուտբոլիստներն են վարվել նույնիսկ դաշտում, թող վարվեն խաղալու հայ հաղթելու ցանկությունից, բայց ոչ դաշտում, ինչպես է կարողանում պահել այդ բալանսը, որպեսզի մեդիայի ճնշումը, երկրպագուների ճնշումը չազդի ֆուտբոլիստների վրա։ Բայց կներեք, էլի խնդրում եմ, մի հատ կբացես այդ վարվել բառի։ Վարվել, այսինքն ցանկությունը այնքան մեծ լինի դաշտում հաղթելը, որ կոնցենտրացիան, կենտրոնացվածությունը եւ ցավոք չհասնես արդյունքի։ Եվ կարա այդ վարվելը ֆուտբոլիստը երբոր կենտրոնացած չի ու այդ վարվելու բանը զգում է, ինքը ավելի շուտ սկսում է հոգնել, լարվածությունից ավելի շուտ է հոգնում, ավելի ազատ ֆուտբոլիստ, ավելի երկար է կարում աշխատի, չէ միայն ֆուտբոլիստը, ով լարվում է դաշտում։ Ու ես համարում եմ, իմ կարծիքն է, որ այսի ամենակարևոր խաղն է, որովհետև ակումբային մեր մակարդակը ուրիշ փուլ է տեղափոխվում, ավելի բարձրանում մակարդակը մեր ակումբային, շատ պատասխանատու է, ես պատմության մեջ 30 տարվա մեր հայկական ֆուտբոլում ես ոչ մի ակումբ չեմ հիշում, որ ունենա նման հնարավորություն, որ բարձրանա ուրիշ մակարդակ, մենք ունենք այդ հնարավորությունը, լարվածություն չենք զգում, ուղղակի զգում ենք պատասխանատվություն, դա նորմալ է, լարվածություն եղել է կլուժի դեմ, որովհետև, բայց մենք արդեն կես տարի Եվրոպայում աշխատում ենք, ադապտացիա ենք եղել այդ մակարդակին, մենք ընդամենը ընդունում ենք հիմա հակառակորդին, որին ուզում ենք հաղթենք, իսկ կլուժի ժամանակ մենք ընդունում ենք կլուժ, Ռումինիայի չեմպիոն, Կարեձևի ինչ-որ լարվածություն։ Բացած կլուժը հաշիվը կներողություն, հետո նորից առաջ անցավ հաշի մեջ, բայց թիմը չկոտրվեց անկատար։ Եվ ինչպես այո, Հովհաննեսն էլ փաստեց, հանգիստ և կենտրոնացած է տրամադրվածությունը, այ հետաքրքիր մյուս տղաների և ընդհանուր թիմի մոտ ինչպես է տրամադրվածությունը և հոգեկան վիճակը։ Մասնավորապես Դավիթ Յուրչենկոյի մոտ։ Դավիթ Յուրչենկոյի մասին մի փոքր։ Ինձ նման հարցեր մի դուք խնդրում եմ, հետո կպատմես։ Չէ, բոլորի մոտ նույնն է, միայն կենտրոնացած ենք այս խաղի համար, ոչ մի լարվածություն չկա, ուսումնասիրում ենք հակառակորդին։ Օ, ուսումնասիրություն, այդպիսի գործընթաց են կա, դա ինչպես է արվում, թիմով հավաքվում եք ակումբով և խաղերն եք նայում հակառակորդի, որպեսի հասկանաք իրենց ռազմավարությունը։ Նաև սպորտում հակառակորդներ չկան, սպորտում մրցակիցներին հակառակորդը միայն մարտի դաշտում է լինում։ Լավ, Արման, ինձ թվում է մենք անցնենք արդեն
Դե հասկանում ես, գներ էս Արմենից հետո Արմեն ես էլ եմ շփոթ։ Դոնը Ռուբեն չէր, էլի։ Այո, մոտ է։ Մոտ է։ Մենք անցնենք այսպես եթերի մյուս կողմում շփվենք, դու ինձ մի քանի գաղտնիքներ այսպես ֆուտբոլային ասա։ Շնորհակալություն, եթե բան չունեք իհարկե ավելացնելու եւ երևի երկրպագուների թեման, պարոն Մելիքյան, բացի ձեր կենտրոնացվածությունից, ձեր ցանկությունից, ինչ է պետք ձեզ այս խաղում որպես 12-րդ խաղացող վստահեմ բոլոր ներգալու են, անին կարող է խոստանալ, որ գալու է ստադիոն եւ Փյունիկին աջակցելու։ Ես սուտ խոստումներ քանի որ չեմ սիրում տալ, կասեմ կփորձեմ գալ, եթե հնարավոր է։ Բայց իհարկե սրտաթրոփ կհետևեմ, որպեսի հասկանամ ինչպես խաղն ավարտվեց, որովհետեւ փաստորեն պատմական խաղ ենք ունենալու։ Դա կարիք ունենք մենք երկրպագուների աջակցելու կարիքը շատ ունենք մեր ես եղել եմ ֆուտբոլիստ, ես գիտեմ դա ինչա մարզադաշտում, երբ որ երբ քեզ օգնում են, խոստանում եմ ուրեմն։ Հա, շատ կարևոր է դա։ Դրա համար մենք խնդրենք, որ գան աջակցեն, որ միասին էս հարցելուցենք, որովհետև մենակ դժվար կլինի։ Շնորհակալություն ձեզ, մաղթում ենք հաջողություններ, սիրելի երկրպագուներ, դուք եւս ասպես ամուր կանգնեք մեր Փյունիկի կողքին եւ մաղթենք նրանց հաղթանակ։ Առաջիկա երկու օրերին Արմենը Գարամյան կլինի մեր եթերում եւ կկիսվի իր ֆուտբոլային նորություններով ու մասնագիտական հմտություններով, իսկ այժմ գովաստ։